Երևանը բազմիցս է փոխվել։ Հայտնվել են նոր փողոցներ ու ճարտարապետական նոր լուծումներ, քաղաքը դարձել է ավելի մեծ։ Բայց այստեղ կան վայրեր, որոնք փոխվում են, չկորցնելով իրենց ինքնատիպությունը։ Նորք Մարաշը հենց այդպիսի վայր է։ Թաղամասը գտնվում է բարձունքի վրա։ Կանաչ միջավայրը, հանգիստ փողոցներն ու քաղաքի կենտրոնին մոտ լինելը միշտ ձևավորել են այս վայրի առանձնահատուկ մթնոլորտը։ Այստեղ քաղաքի ռիթմը բոլորովին այլ է։ Այսօր Նորք Մարաշը նույնպես փոխվում է։ Այստեղ կառուցվում են ժամանակակից նախագծեր, թաղամասի ոճին համահունչ։ Հենց այս գաղափարով է ստեղծվել բիզնես դասի բնակելի համալիր Մոնտե-Ռոսսոն։ Երկու շենք, որն ունի 5 հարկ և ընդամենը 123 բնակարան, որպեսզի պահպանվի հանգիստ կյանքի ռիթմը, որի համար ընտրում են Նորք Մարաշը։ Սա նախագիծ է, որը դառնում է թաղամասի շարունակությունը և քաղաքի պատմության մի մասը, բայց իր յուրահատուկ իտալական բնավորությամբ։ Այստեղ ինչ-որ մեկի համար կսկսվի նոր փուլ։ Ընտանեկան կանխաճաշեր խոհանոց-հյուրասենյակում, երեխաների առաջին քայլերը, հանդիպումներ հարազատների հետ լաունջ գոտում և երեկոներ տեռասում, երբ պատուհանից այն կողմ դանդաղ փոխվում է Արարատի վրա ընկնող լույսը։ Այսպես են քաղաքում ծնվում նոր պատմություններ։ Հնարավոր է դրանցից մեկը ձերը կլինի։ Մոնտե-Ռոսսո, Bella di Vita։